Ազատվողերը շարունակում են աշխատանքը, ես Աղա Աբրահամյանն եմ, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարում։ Վիետնամի սոցիալիստական հանրապետության վարչապետ Լե Մին Հունը շնորհավորական ուղերձ է եղել Նիկոլ Փաշինյանին վարչապետի պաշտոնում վերանշանակման առիթով։ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Համադեին։ Վարչապետը կարևորել է Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների հետևողական զարգացումը։ Արարատ Միրզյանը նույնպես ընդունել է Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի զինված ուժերի հարցերով հանձնաժողովի անդամին։ Ազգային ժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը օգոստոսի 18-ին ընդունել է Հայաստանում Հունաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Խրիստոս Սոֆիանոպուլոսին, որը մեր երկրում ավարտում է իր դիվանագիտական առաքելությունը։ Ազգային ժողովում ընդդիմադիր խմբակցությունները մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու են առաջադրել Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանին։ Ներքին գործերի նախարարությունը շարունակում է 2026 թվականի առաջին կիսամյակի ամփոփումը։ Նախարարի տեղակալը նշում է, որ կարևոր ուղղություններից է քրեական ենթամշակույթի դեմ պայքարը։ Ըստ նրա, սա իշխանության որդեգրած քաղաքականություն է։ 2026 թվականին առաջին կիսամյակի տվյալներով հանրապետությունում գրանցված հանցագործությունների թիվը նվազել է։ Ընդգծվում է, որ Հայաստանը դարձել է ավելի անվտանգ երկիր։ Վիետնամի սոցիալիստական հանրապետության վարչապետ Լե Մին Հունը շնորհավորական ուղերձ է եղել Նիկոլ Փաշինյանին վարչապետի պաշտոնում վերանշանակման առիթով։ Ուղերձում ասված է. Վիետնամի կառավարության եւ ժողովրդի, ինչպես նաեւ անձամբ իմ անունից ցանկանում եմ հղել ձեզ ամենաջերմ շնորհավորանքներս Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում ձեր վերանշանակման առիթով։ Վիետնամը մշտապես կարևորում է Հայաստանի հետ ավանդական բարեկամական հարաբերությունները եւ ուրախությամբ արձանագրում, որ ձեր ղեկավարության ներքո երկիրը շարունակում է դինամիկ զարգանալ եւ հասնել բազմաթիվ դրական արդյունքների։ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Աբրահամ Համադեին։ Վարչապետը կարևորել է Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների հետևողական զարգացումը եւ նշել, որ վերջին շրջանում այն կրում է դինամիկ բնույթ։ Փաշինյանը ընդգծել է երկկողմ փոխգործակցության հարուստ օրակարգի հետևողական առաջմղման անհրաժեշտությունը, վստահություն հայտնելով, որ Հայաստան-ԱՄՆ կապերը կշարունակեն ընդլայնվել ինչպես քաղաքական, այնպես էլ տնտեսական եւ տեխնոլոգիական ոլորտներում։ Համադեն շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար եւ կարևորել երկխոսության զարգացումը նաեւ խորհրդանական ձևաչափով։ Վերջինս անդրադարձել է Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության հաստատմանը եւ այդ գործում ընդգծել վարչապետ Փաշինյանի անձնական դերն ու հետևողականությունը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարածաշրջանային գործընթացների, ինչպես նաեւ TRIP նախագծի իրականացման ընթացքին վերաբերող հարցերի շուրջ։ Արարատ Միրզյանը եւս ընդունել է Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի զինված ուժերի հարցերով հանձնաժողովի անդամ Համադեին։ Ընդգծվել են 2025 թվականի օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան խաղաղության գագաթնաժողովի պատմական նշանակությունը Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման, ինչպես նաև տարածաշրջանի զարգացման ներուժի իրացման գործում։ Երկուստեք գոհունակությամբ նշվել է Հայաստան-ԱՄՆ համապարփակ ռազմավարական գործընկերության զարգացման աննախադեպ դինամիկան, ինչը դրսևորվում է տարբեր ոլորտներում գործակցության շոշափելի արդյունքներով։ Այս համատեքստում ի թիվս մի շարք փոխշահավետ այլ նախաձեռնությունների առանձնանշվել է Firebird AI ընկերության տվյալային կենտրոնի հիմնումը Հայաստանում։ Արարատ Միրզյանը եւ Աբրահամ Համադեին մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանային իրողությունների շուրջ։ Ազգային ժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը օգոստոսի 18-ին ընդունել է Հայաստանում Հունաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Խրիստոս Սոֆիանոպուլոսին, որը մեր երկրում ավարտում է իր դիվանագիտական առաքելությունը։ Ազգային ժողովի նախագահը շնորհակալություն է հայտնել դեսպանին երկու երկրների միջխորհրդանական կապերի զարգացման հարցում ցուցաբերած նշանակալից ավանդի համար եւ հաջողություններ մաղթել հետագա աշխատանքում։ Դեսպանն էլ իր հերթին շնորհավորել է Ռուբինյանին ազգային ժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Միջխորհրդանական գործակցության խորացման համատեքստում կարևորվել է բարեկամական խմբերի միջև կապերի սերտացումը։ Ազգային ժողովում ընդդիմադիր խմբակցությունները մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ թեկնածու են առաջադրել Հայաստան խմբակցության падգամավոր Լիլիթ Գալստյանին։ Գալստյանների ելույթում անդրադարձ է կատարել Հայաստանում խոսքի ազատությանը, մարդու իրավունքների պաշտպանությանը, գերիների վերադարձի խնդիրներին։ Նա նաեւ պատասխանել է падգամավորների հարցերին։ Քվորումն ապահովելուց հետո ազգային ժողովը շարունակեց աշխատանքները, մինչ օրակարգային հարցերի քննարկմանն անդրադառնալ ազգային ժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը падգամավորներին առաջարկեց շնորհավորել ուժեղ Հայաստան խմբակցության падգամավոր Լենա Մաթևոսյանի ծննդյան օրը։ Այնուհետև մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու Լիլիթ Գալստյանին ներկայացնող Հայաստան դաշինքի падգամավոր Գեղամ Մանուկյանին հարցեր ուղղեցին քաղաքացիական պայմանագրի խմբակցության падգամավորները։
Հարցերից մեկում Լիլիթ Գալստյանի խորհրդարանական վարքագծի մասին հարց հնչեցրեց ՔՊ պատգամավոր Արայիկ Հարությունյանը։ Ի պատասխան Գեղամ Մանուկյանը շրջանցելով բուն հարցը անցում կատարեց իշխող ուժի բոական համակարգում վարած քաղաքականությանը։ Պատասխանից հետո ՔՊ պատգամավորը հակադարձեց անեկդոտ պատմելով։ Ասում է դու հարբած ես, ասում է բայց դու գեշ ես։ Ասում է դու հարբած ես, բայց դու գեշ ես։ Երրորդ անգամ երբ որ ասում է ես կոյաղանամ, բայց դու տենց գեշել կմնաս։ Հիմա մենք մեր սխալները ընդունում ենք, նույն բուհերի հետ կապված 2029 թվականին այդ հարցը վերջնականապես կլուծվի, բայց դուք նույն ձև գեշել կմնաք։ Այնուհետև ելույթով հանդես եկավ ընդդիմության կողմից մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեխնացու Լիլիթ Գալստյանը։ Վերջինս իր խոսքում ի թիվս այլ հարցերի անդրադարձ կատարեց քաղբանտարկյալների մարդու իրավունքների պաշտպանության, խոսքի ազատության եւ այլ թեմաների։ Հանձնաժողովի նախագահի տեխնացուին հարցեր ուղղեցին ինչպես իշխանության, այնպես էլ ընդդիմադիր պատգամավորները։ Ազգային ժողովի փոխնախագահ Վահագն Ալեքսանյանը հարց ուղղեց Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Սարգսյանի եւ Բագրատ Գալստանյանի մասին։ Վերջինս ցանկացավ պարզել, թե արդյոք Լիլիթ Գալստյանը կարող է Բեն Լադենին նույն համատեքստում նույնպես անմեղ ճանաչել։ Քանի որ ձեր գործընկերոջը Արթուր Սարգսյանին Վազգեն Գալստանյանին եւ մյուսներին արդար եք անվանում, որոնք դատվում են տերորիզմի նախապատրաստության գործով, որ Ուսամա Բեն Լադենը Հայաստանում դատապարտված լիներ, արդար անվանելու էիք։ Ի պատասխան Վահագն Ալեքսանյանի հարցին Լիլիթ Գալստյանը պատասխանեց հետևյալ կերպ. Այս երկուսի համեմատությունը ես կարծում եմ բացարձակապես կոռեկտ չի եւ դուք նաեւ վիրավորում եք ինձ որպես հայ առաքելական եկեղեցու հավատավոր հավատացյալի։ Իրավիճակը փոքր-ինչ լարվեց, երբ ազգային ժողովի փոխնախագահ Վահագն Ալեքսանյանը նշեց, որ տարբերություն չի տեսնում Բեն Լադենի եւ Բագրատ Գալստանյանի միջև, ընդգծելով, որ երկուսն էլ նույն գործողությունն էին պատրաստվում կատարել, որից հետո Հայաստան Դաշինքի պատգամավոր Գեղամ Մանուկյանը տեղից ընդհատեց եւ սկսեց գոռգոռալ։ Առանձնապես մեծ տարբերություն չեմ տեսնում այդ երկու անձանց մեջ ու իմ նաև որպես քրիստոնյա հայ կրոնական զգացմունքները վիրավորվում են նրանով, երբ որ հայ առաքելական եկեղեցու սպասավորը իրան պահում է մոջահեդի պես, քիչ ամնում մի հատ էլ ջիհադիստի ժիլետ հագնի։ Պարոն Մանուկյան, հանդարտվեք, մի տեղից մի խոսեք։ Մի տեղից մի խոսեք, դա հարց տվողը իրավունք ունի հարց տալ, դուք էլ ձեր հերթին հարց կտաք, ելույթ կունենաք։ Հանձնաժողովի նախագահի տեխնացուին հարցեր ուղղելուց հետո պատգամավորները հանդես եկան ելույթներով։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Նազելի Բաղդասարյանը ընդդիմադիրներին եւ Լիլիթ Գալստյանին հիշեցրեց, թե ինչպիսի ջանքեր են ներդրվել գերիների վերադարձի համար, ընդգծելով, որ այդ ուղղությամբ մինչ այժմ լուռ ու հիմնարար աշխատանքներ են տարվում։ Նա ընդդիմադիրներին մեղադրեց անտեղի քննադատությունների եւ ճշմարտության խեղաթյուրման համար։ Բաղդասարյանը հուզմունքով պատմեց այն էմոցիաների մասին, որին ինքն է ականատես եղել։ Տիկին Գալստյան, ասում եք չեմ հիշում 2 տարի առաջ էին վերադարձել գերիները, վերջինը այս տարի հունվարին է եղել։ Ես օրերը անգիր եմ հիշում։ Որովհետև հատկապես Խծաբերդի ու հին թաղերի վերադարձած յուրաքանչյուր անձի դիմավորել եմ ինքս օդանավակայանում։ Չեմ խոսել, կամերաների առաջ չեմ ասել, էմոցիոնալ ծանր է եղել։ Երբ որ հարազատները առաջին իմ հեռախոսով են խոսել իրենց հետ։ Դժվար է ինձ խոսել այս թեմայով, որովհետև եղել է լուր աշխատանք, երբ որ դուք պարզապես ամբիոններից ելույթ եք ունեցել, սա մարդկանց ճակատագիր է։ Գնացեք Շիրակ եւ 62 վերադարձած գերիների հարազատների հետ խոսեք ինչպես է եղել, ինչ գործընթաց է եղել։ Հիմա եկել ստեղ ամբիոններից ելույթ եք ունենում։ Տեղեկացնենք, որ ազգային ժողովի հանձնաժողովների նախագահի տեխնացուների քննարկումները դեռ շարունակվում են։ Մինչ այժմ քննարկվել են 7 հանձնաժողովի նախագահի տեխնացուների ընտրության հարցը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Շարփին Էդավոյանի իր ելույթում անդրադարձ է կատարել ընդդիմադիր գործընկերների կողմից գերիների թեման շահարկելու, ապա տեղեկատվություն տարածելու եւ այն քաղաքական նպատակների համար օգտագործելու մասին։ Վերջինս նշել է նաեւ ընդդիմության տարօրինակ պահվածքի մասին, երբ ահաբեկչության համար մեղադրվող անձանց համարում են քաղբանտարկյալներ։ Ըստ Դավոյանի ընդդիմադիրները կարող էին քաղբանտարկյալ համարել նաեւ Նարի Հունանյանին նրանց ազատության համար բողոքի ցույցեր կազմակերպելով։ Ձեր համար ահաբեկչության մեջ մեղադրվող մարդիկ շարունակում են մնալ քաղբանտարկյալ, ապա ձեր հետ խոսելը այդ դրա հետ կապված անիմաստ է։ Եթե ձեր տրամաբանությանը նայենք, օրինակ, եթե Նայիրի Հունանյանին հոկտեմբերի 23-ին
ձերբակալեին, նա կդառնար քաղբանտարկյալ։ Եվ այս դաշնակցական ողջ սփյուռքախառը ոտի կկանգնեի, կասեիք, մեր ընկերը, որի հետ ճանապարհ ենք անցել, ասում են Վազգեն Սարգսյանին սպանելու է։ Էտա ձեր տրամաբանությունը։ Այսինքն որևէ ձևով չի կարելի կանխարգելել հանցագործությունները։ Պետքա գան, սպանեն, տրաքացնեն, պայթացնեն, վառեն, հետո ասեք, վայ, դե գիտեք, դե տենց, չգիտեմ։ Հույս ունեի, որ ձեր ելույթը Տիկին Գալստյան էականորեն կտարբերվեր ձեր բոլոր նախորդ ելույթներից, սակայն ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, որ ես 5 տարվա ձեր ելույթների ամփոփումը լսեցի եւ մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի հետ գրեթե կապ չտեսա։ Ազգային ժողովը ոչ թե միմյանց վիրավորելու եւ շոուներ սարքելու, այլ պետական անվտանգային եւ սոցիալական խնդիրներին լուծումներ տալու թիվ 1 ամբիոնն է, ինչը ընդդիմությունը դժբախտաբար չի գիտակցում։ Լրագրողների ճեպազրույցում նշել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Լիլիթ Մինասյանը, անդրադառնալով իշխանություն ընդդիմություն փոխադարձ խոսույթին։ Նրա կարծիքով բարեկրթության եւ բարեվարկության նորմերն առաջին հերթին խախտում են ընդդիմադիր падգամավորները, սադրելով ու միջադեպեր հրահրելու փորձերով։ Մինասյանի խոսքով նման այսպես կոչված նախաձեռնություններին իշխանությունը տալու է համարժեք պատասխան։ Լրագրողների դիտարկմանը վարչապետ Փաշինյանն էլ է շատ դեպքերում խախտել էթիկայի նորմերն ու ընդհուպ անձնական վիրավորանքներ հնչեցրել ընդդիմության ու նաև շարքային քաղաքացիների հասցեին, հատկապես նախընտրական քարոզարշավի ժամանակ Մինասյանը արձագանքել է։ Ես կարծում եմ վարչապետը ցանկացած իր պորտկման համար հետագայում ինքը արձագանք է տվել եւ այդտեղ ընդհանրապես կարիքը չկա մեր կողմից որևիցե ձևով դրան արձագանքելու, որտեղ հենց պարոն վարչապետն է, որ առաջինը ուզում է այդ մթնոլորտը փոխել։ Իսկ ինչ վերաբերվում է քարոզարշավից առաջ եւ հետո, բնական է Ժողովուրդ ջան, քարոզարշավների ընթացքում շատ է ծրվում։ Ոչ միայն խոսել քաղաքական իրավիճակը, հանրային մթնոլորտն է շատ է ծրվում։ Եվ դա քարոզարշավների տենդենսն է, եթե գնաք այլ երկրները նայեք, ասենք, չգիտեմ, Ամերիկայի ընտրությունների ժամանակ մարդիկ կարող են ընդհանրապես իրար հետ չխոսեն ու շատ ավելի սուր բառապաշարով խոսեն։ Այստեղ խնդիրը հետագան է, ազգային ժողովի դերն է, նշանակությունը։ Մենք այդ նշանակության շուրջ ենք բանավիճում եւ ասում ենք, այդ նշանակությունը պետք է նպատակին ծառայի։ Իսկ ինչ վերաբերում է մեր քաղաքական ուժին, հարգելի գործընկերների, ես ձեզ խնդրում եմ ուղղորդեք մեր քաղաքական ուժերին ունենալ այն էթիկայի կանոնալ դիրքը, որը մենք ենք ստեղծել մեր քաղաքական ուժերի համար։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների ղեկավարներին ընտրելուց հետո խորհրդանը պետք է քննարկի նաև կառավարության գործունեության 2026-31 թվականների ծրագիրը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Լիլիթ Մինասյանը հայտարարել է, որ հնգամյա փաստաթուղթը հիմնված է նախընտրական քարոզարշավի ընթացքում տրված խոստումների եւ 8-ամյա կառավարման ժամանակահատվածում արձանագրված փորձի վրա, այսինքն ըստ ոլորտների ներկայացված են լինելու հաջողությունները, դրանց թվային պատկերը եւ առաջիկա 5 տարվա համար ակնկալվող ցուցանիշները, ինչպես նաեւ դեռևս առկա խնդիրներն ու դրանց լուծման ճանապարհները։ Ըստ Լիլիթ Մինասյանի, այդ ծրագիրը լինելու է համալիր ռազմավարություն կարևոր բոլոր ուղղություններով մարտահրավերներին դիմագրավելու համար։ Ոչ ճոխ տենց հեքիաթներ ենք գրել, ոնց որ մեր ընդդիմությունն էր մեր ժողովրդից ակնկալում, որ կհավատան այդ հեքիաթներին, այլ հստակ թվային ծրագրեր, որի շուրջ մենք այս ընթացքում 7 տարվա ընթացքում ունեցել ենք թվային պատկերներ, գիտենք, որ 5 տարվա ընթացքում կարող ենք կրկնապատկել դա, սկսած կրթության ռազմավարությունն է մեր գերնպատակը լինելու ամենակարևոր բանը ավելացնել մեր պետական կառավարման շրջանակներում, դա նաև կրթված եւ ավելի պրոֆեսիոնալ անձնակազմ ունենալ, մենք գիտեք, պարոն վարչապետ, նաև նշանակումներ է կատարել կադրային բանկից, որը ձևավորել է միջազգային համալսարաններն ավարտած մարդկանցից։ Դրանից բացի մենք բազմաթիվ ծրագրեր ունենք տնտեսության դիվերսիֆիկացիայի համար, երկրորդ ամենակարևոր թևը կհամարեմ տնտեսության դիվերսիֆիկացումը։ Ես կարծում եմ, որ կառավարության ծրագիրը գա ինքներդ ավելի հստակ թվային պատկերներով կիմանաք դրա մասին։ Օ, շատ բարդ բան եք ասում, որովհետև մեր ազգային ժողովի ես գիտեմ ժամկետների մասին, ասում եմ բարդ բան եք ասում, որովհետև մենք այս նիստերը պետք է ավարտենք, ձևավորի ազգային ժողովը, քվեարկություններ պետք է տեղ ունենան դրանց, հետո պետք է գա կառավարության կառուցվածքային փոփոխություն, որը այս նստաշրջանի օրակարգի մեջ է։ Կառուցվածքային փոփոխությունից հետո նոր այդ ընթացքի ընդմիջում լինի, կարող է չլինի միանգամից իրար հետ կպնեն, կառավարության ծրագիրն է գալու եւ ազգային ժողովը կլսի եւ իր գնահատականին կարժանա։
Հայաստանում զբոսաշրջային ծառայություններ մատուցող անձանց վերաբերյալ այլևս կստեղծվի տվյալների շտեմարան։ Կառավարությունն արդեն հավանություն է տվել օրենքի նախագծին։ Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի զբոսաշրջության քաղաքականության վարչության պետ Անահիտ Մկրտչյանը մամուլի ասուլիսում նշել է, որ նախագիծը միտված է ոլորտի թափանցիկության ապահովմանը և թվայնացման միջոցով քաղաքացիների համար գործընթացի դյուրացմանը։ Նախագիծը ուժի մեջ է մտնելու հոկտեմբերից, այդ ժամանակահատվածից էլ սկսելու է գործել նաև համապատասխան հարթակը։ Անահիտ Մկրտչյանի տեղեկացման խոսքը վերաբերում է զբոսաշրջային ծառայություններ մատուցող կազմակերպությունների և տնօրեններին և անհատ ձեռնարկատերերին։ Շտեմարանում տվյալների լրացումը լինելու է պարտադիր և գործելու է փոխգործելիության սկզբունքով։ Տնօրենը եսև նույնականացման հարթակի միջոցով կամ եթե անհատ ձեռնարկատերը, հենց անհատ ձեռնարկատերը եսև նույնականացման հարթակի միջոցով կգրանցվի համակարգի միջոցով կգրանցվի հարթակում եւ այստեղ կարևոր է նշել, որ փոխգործելիության շրջանակում ենք ամբողջ տվյալները ստանալու, ամբողջական տվյալները, այսինքն եթե զբոսաշրջային ծառայություն մատուցող անձը պետական այլ հարթակներում, այլ շտեմարաններում որոշակի տվյալներ արդեն իսկ ներկայացրել է, կարիք չունի մեկ անգամ եւս այս տվյալը լրացնել կամ ներկայացնել, մենք փոխգործելիության շրջանակում այս տվյալները ավտոմատ ստանալու ենք այլ շտեմարաններից, զբոսաշրջային ծառայություն մատուցող անձինք կլրացնեն այն տվյալները, որոնք, այսպես ասած, լրացուցիչ իրենցից պահանջվելու է, օրինակ հյուրանոցային ծառայություն մատուցող անձինք իրենց կողմից շահագործվող հյուրանոցային տնտեսության օբյեկտների վերաբերյալ կլրացնեն համարների քանակը, ննջատեղերի քանակը, զբաղվածության վերաբերյալ տեղեկատվություն, զբոսաշրջային գործունեության սուբյեկտները, այսինքն օպերատորներն ու գործակալները աշխարհագրական ուղղությունների իրենց կողմից մատուցվող ծառայությունների վերաբերյալ տեղեկատվություն կլրացնեն տեղեկատվություն ներքին, արտագնա թե ներգնա զբոսաշրջային ծառայություններ են մատուցում, այսինքն որոշակի մասնագիտական տվյալներ, որոնք որևէ այլ տվյալների շտեմարաններում կամ հարթակներում չկան, այս պարագայում կլրացնեն, բայց ընդհանուր առմամբ ծանոթումը շատ կարճ եւ արագ ընթացք է ունենալու։ Այսինքն ինֆորմացիայի մի մասը ավտոմատ լրացված է լինելու, մի մասն արդեն տնտեսվարողներ իրենք պետք է լրացնեն։ Իսկ սա պարտադիր է բոլոր տնտեսվարողների համար, թե թողնում ենք իրենց հայեցողությանը։ Զբոսաշրջության մասին օրենքը, ինչպես ասացի, նախատեսում է, որ զբոսաշրջային ծառայություն մատուցող անձանց գործունեությունը ենթակա է պարտադիր ծանոթման։ Այսինքն բոլոր զբոսաշրջային ծառայություն մատուցող անձինք, որոնց թվարկեցի սկզբում, իրենք պարտադիր պետք է ծանոթեն իրենց գործունեության մասին, եթե չեն ծանոթում, ապա պատասխանատվության միջոցներ են կիրառվում Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Ներքին գործերի նախարարությունն շարունակում է 2026 թվականի առաջին կիսամյակի ամփոփումը։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Մկրտչյանի խոսքով գերատեսչության կարևոր եւ հիմնարար խնդիրներից մեկը հանցավորության դեմ պայքարի քաղաքականության մշակումը եւ արդյունավետ իրացումն է։ Նախարարի տեղակալը նշում է, որ կարևոր ուղղություններից է քրեական ենթամշակույթի դեմ պայքարը։ Ըստ նրա, սա իշխանության որդեգրած քաղաքականություն է։ Մեզ համար շարունակում է մարտահրավեր մնալ քրեական ենթամշակույթը եւ մեր քաղաքականությունը այստեղ շատ հստակ է, մենք անզիջում պայքար ունենք այս երևույթի նկատմամբ, նշեմ, որ նաեւ սա իշխող քաղաքական ուժի քաղաքական առաջնահերթություններից է եւ կառավարության ծրագրում ունի բավականաչափ մեծ հատված նվիրված այս երևույթի կանխարգելմանը եւ վերացմանը, բայց նաեւ պետք է նշեմ, որ այստեղ երկու կողմ կա, ըստ էության պետությունը հստակ է դիրքավորված այս առումով, բայց նաև մենք ունենք հասարակության մեր քաղաքացիների շրջանում իրականացվելիք աշխատանք, որպեսզի հասարակության մեջ եւս այս երևույթի նկատմամբ անհանդուրժող մոտեցումը լինի լիարժեք։ 2026 թվականի առաջին կիսամյակի տվյալներով հանրապետությունում գրանցված հանցագործությունների թիվը նվազել է 65-ով։ 2025 թվականի նույն ժամանակահատվածում գրանցվել է 22025 դեպք, այնինչ այս տարի արդեն այդ թիվը կազմել է 21960։ Ծանր ու առավել ծանր հանցագործությունների թիվը հաշվետու ժամանակահատվածում նույնպես նվազել է, կազմելով 1.9%, այս մասին ասել է ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության պետ Կամո Ցուցուլյանը։ Վերջինս ընդգծել է, որ հանցագործությունների թիվը նվազել է, Հայաստանը դարձնելով անվտանգ երկիր։
Մեր երկիրը հանցավորության վտանգավորության աստիճանի տեսանկյունից համարվում է անվտանգ։ Դա փաստում են նաև միջազգային հեղինակավոր վերլուծական հարթակների ուսումնասիրությունները։ Ընթացիկ տարում ըստ առանձին հանցատեսակների նվազում է արձանագրվել հաստատված սպանություններով 2025 թվականին 21 դեպք, 2026 թվականին 20 դեպք։ Դիտավորության առողջության վնաս պատճառելու, ճանապարհատրանսպորտային պատահության կանոնների խախտման, այդ թվում մահվան ելքով, խուլիգանության, այդ թվում զենքի կամ որպես զենք օգտագործելու առարկայի գործադրմամբ, ավազակության, կողոպուտի, գողության, այդ թվում բնակարանային, խարդախության, յուրացման կամ վատնման եւ այլ դեպքերով։ Միևնույն ժամանակ աճել են սպանության փորձերի 2025 թվականին 39 դեպք, 2026 թվականին 51 դեպք։ Դիտավորության առողջությանը ծանր վնաս պատճառելու 107 2025 թվականին, 114 դեպք 2026 թվականին եւ սեռական անձեռնամխելիության դեմ ուղղված դեպքերը 82 դեպք 2025 թվականին, 93 դեպք 2026 թվականին։ Օգոստոսի 18-ին ժամը 14:44-ին Կոտայքի մարզային օպերատիվ կառավարման կենտրոն ազանգեստացվել, որ Նոր Հաճն քաղաքում շինարարական աշխատանքների իրականացման ընթացքում ավտոկռունկը պոկվել եւ ընկել է, քաղաքացին մնացել է տակը։ Դեպքի վայրեն մեկնել ՆԳՆ փրկարարծառայության փրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի խումբը եւ մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ Ըստ նախնական տվյալների կա 2 զոհ, 1 անձ ստացել է մարմնական վնասվածքներ։ Ռուսաստանի դեսպանը կանչվել է Ադրբեջանի ԱԳՆ, նրան վճռական բողոք է ներկայացվել։ Հանդիպման ընթացքում ռուսական կողմին փոխանցվել են ադրբեջանական կողմի լուրջ մտահոգությունները եւ վճռական բողոքը կապված վերջին շրջանում Ռուսաստանի Դաշնության մեդիա եւ տեղեկատվական դաշտում Ադրբեջանի Հանրապետության, ադրբեջանցի ժողովրդի եւ երկրի ղեկավարության հասցեն հնչած սադրիչ վիրավորական եւ սպառնալիք պարունակող հայտարարությունների հետ գրում են ադրբեջանական զանգվածային լրատվամիջոցները։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել երկրի ժողովրդի եւ Ադրբեջանի Հանրապետության ղեկավարության հասցեն հնչած հայտարարություններին, որոնք 2026 թվականի օգոստոսի 13-ին հնչել են հասկանալու հաճախականություն նախագծի շրջանակներում հեռարձակված հաղորդման ընթացքում, գրում են լրատվամիջոցները։ Ռուսական հարձակումների ակտիվացման եւ ռուսական զորքերի առաջխաղացման ֆոնին Ուկրաինայի իշխանությունները կարգադրել են երկրի կենտրոնական արևելյան Դնեպրոպետրովսկի մարզի բնակավայրերից տարհանել գրեթե 2200 երեխայի եւ նրանց խնամակալներին։ Պարտադիր տարհանում է հայտարարվել մարզկենտրոն Դնեպրից արևել գտնվող 16 բնակավայրերում։ Միջազգային նորությունները տեսաշարով։ Ըստ ուկրաինական ԶԼՄ-ների գիշերը Մոսկվայի մարզի ուղղությամբ 600 ԱԹՍ է հարձակվել։ Դրանցից մեկը հարվածել է Ատլանտ պարկի տարածքում գտնվող Վալդբերիսի պահեստին։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը հայտնել է, որ օգոստոսի 17-ի երեկոյից մինչև օգոստոսի 18-ի առավոտյան ժամը 5-ին Մոսկվայի մարզի ուղղությամբ շարժվել է 620 անօդաչու թռչող սարք, որոնցից ըստ նրա 100-ը ոչնչացվել է հենց Մոսկվայի մարզում։ Հարձակումը ներկայացվում է որպես Ուկրաինայի կողմից Մոսկվայի ուղղությամբ իրականացված ամենախոշոր դրոնային հարձակումներից մեկը։ Ընդհանուր հաշվարկներում ռուսական կողմը հայտնում է նաև Ռուսաստանի տարբեր շրջաններում խոցված հարյուրավոր այլ ԱԹՍ-ների մասին։ ԱՄՆ-ի 30 նահանգ դատի է տվել մետային երեխաների եւ դեռահասների վրա Instagram-ի ու Facebook-ի վնասահարար ազդեցության, ինչպես նաեւ նրանց գաղտնիության մասին օրենքների խախտումների համար։ Նահանգները Meta-ից պահանջում են ավելի քան $1 տրիլիոն եւ հարթակներում մի շարք փոփոխությունների իրականացում։ Դրանց թվում են մինչև 18 տարեկանների համար լայքերի քանակի վերացումը, ծնողական հաստատման համակարգի ներդրումը, անվերջ սքրոլի եւ տեսանյութերի ավտոմատ նվագարկման դադարեցումը, ինչպես նաեւ առաջարկությունների ալգորիթմների փոփոխությունը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչիի հետ։ Հեռախոսազրույցի ընթացքում Թուրքիայի արտգործնախարարը իր իրանցի գործընկերոջ հետ քննարկել է Հորմուզի նեղուցի բացման շուրջ բանակցությունների վերջին զարգացումները, ինչպես նաև հրադադարի շարունակման հարցը։
Նրանք ցանկանում են համաձայնության գալ, բայց չեն պատրաստվում կնքել այնպիսի համաձայնագիր, որը իմ կարծիքով անհրաժեշտ է, հայտարարել է Թրամփը։ Վերջինս պնդել է նաև, որ ԱՄՆ-ն չի ձգտում երկարաձգել Իրանի հետ կնքված փոխըմբռնման հուշագիրը։ Թրամփը նաև նշել է, որ իրեն դուր է գալիս Հորմուզի նեղուցը ԱՄՆ-ի տարածք հայտարարելու գաղափարը։ Մենք լիակատար վերահսկողություն ունենք նեղուցի նկատմամբ, հայտարարել է նախագահը։ Իսրայելի վարչապետ Նեթանյահուն համաձայնել է Խաղաղության խորհրդի հետ Գազայի համար երկու աշխատանքային խումբ ստեղծելու հետ կապված։ Առաջինը կկենտրոնանա քաղաքի զինաթափման եւ ապա ռազմականացման վրա, իսկ երկրորդը Գազայի բնակչության առջև ծառացած սանիտարական պայմանների, մաքուր ջրի եւ առողջապահական այլ խնդիրների վրա։ Գերմանիայի կառավարությունն արձագանքել է Ուկրաինային ռազմական աջակցություն ցուցաբերող երկրներին ուղղված Կրեմլի հերթական սպառնալիքներին։ Գերմանիայի ԱԳՆ ներկայացուցիչը երկուշաբթի օգոստոսի 17-ին հայտարարել է, որ նման սպառնալիքները նորություն չեն։ Մենք դրանք իգիտություն ենք ընդունում եւ թույլ չենք տա մեզ վախեցնել, ընդգծել է խոսնակը մամուլի ասուլիսի ժամանակ եւ հավելել, որ Բեռլինը թույլ չի տա իրեն վախեցնել հատկապես Ուկրաինային աջակցելու հարցում։ Անցյալ շաբաթվա վերջին Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել էր, որ Մոսկվան խստացնում է իր մեթոդները արևմուտքից Կիևի ռազմական մեքենա սնուցող ամեն ինչ ոչնչացնելու համար։ Իրանի Քրդստանի Սուլեյմանյան անգում Թանջարը շրջանում վառելիքի խոշոր պահեստում հրդեհ է բռնկվել։ Տեղում նաև մի քանի պայթյուն է տեղի ունեցել, ինչի հետևանքով կրակը տարածվել է վառելիքի տարաների վրա։ Պահեստում եղել է 34 խոշոր վառելիքի բակ, որոնցից 30-ը լցված են եղել բենզինով, ընդհանուր պահեստավորված վառելիքի ծավալը կազմել է մոտ 3.2 միլիոն լիտր բենզին եւ գազոլին։ Նախնական տվյալներով 20 մարդ վիրավորվել կամ թունավորվել է ծխից, հիմնականում թեթև այրվածքներ եւ շնչառական խնդիրներ։ Զոհերի մասին տեղեկություններ չկան։ Բռնության տարբեր դրսևորումներ է թաքցնող հայ ընտանիքի մոդելը պետք է փոխարինվի բռնությունից զերծ փոխադարձ սիրո ու հարգանքի վրա հիմնված ներդաշնակ եւ անվտանգ ընտանիքի մոդելով։ Այս մասին տեսաուղերձում ասել է վարչապետի տիկին Աննա Հակոբյանը։ Բարև ձեզ, սիրելի կանայք։ Այսօր կշարունակեմ խոսել ընտանեկան բռնության դեմ պայքարի մասին։ Բռնության տարբեր դրսևորումները թաքցնող հայկական ընտանիքի արմատացած մոդելը բռնությունից զերծ, փոխադարձ սիրո եւ հարգանքի վրա հիմնված, ներդաշնակ, համերաշխ ու երջանիկ ընտանիքի մոդելով փոխարինելու համար առաջին անհրաժեշտ քայլը ընտանեկան բռնությունը որպես ինքնուրույն հանցագործություն քրեականացնելն է։ Ինչ է սա նշանակում։ Քրեական օրենսգրքում անհրաժեշտ է ամրագրել մեկ առանձին հոդված, որը քրեական պատասխանատվություն կնախատեսի ընտանիքի ներսում բռնության բոլոր դրսևորումների համար, կամ քրեական օրենսգրքի տարբեր գլուխներում շարադրել առանձին հոդվածներ, որոնք պատասխանատվություն կնախատեսեն ընտանիքի ներսում բռնության կոնկրետ դրսևորումների համար՝ ծեծ, հոգեբանական բռնություն, տնտեսական բռնություն, մարմնական վնասվածքներ, սեռական բռնություն եւ այլն։ Ինչու հենց այս ձևաչափը։ Պատճառն այն է, որ քրեական օրենսգրքի առաջարկվող հոդվածը կամ հոդվածները ավելի խիստ քրեական պատասխանատվություն կսահմանեն ընտանիքի ներսում կատարվող բռնության բոլոր տեսակների համար։ Հայաստանի Հանրապետությունը բռնությունը որպես ընտանեկան հարաբերությունների անկյունակար ոչնչացնելու համար պետք է ունենա հստակ, իրատեսական, գործուն եւ տուժողակենտրոն օրենսդրական ու իրավակիրառ մեխանիզմներ։ Այս նպատակով նախաձեռնել եմ Հայաստանից եւ Սփյուռքից ներգրավված անկախ փորձագետների, ոլորտի պատասխանատուների եւ նախկինում այս նույն նպատակին հասնելու համար ջանքեր գործադրած կին պատգամավորների հետ քննարկումներ, գործող օրենսդրության բացերի, իրավակիրառ խնդիրների ու արկա մարտահրավերների վերաբերյալ։ Կարծում եմ առաջ ենք շարժվելու հետևյալ փուլերով։ Փուլ առաջին։ Ամբողջական եւ արդյունավետ օրենսդրական կարգավորումների մշակում, որոնք կներկայացվեն ազգային ժողովի քննարկմանը։ Խոսքը, ինչպես նշեցի, քրեական օրենսգրքում ընտանեկան բռնությունը որպես ինքնուրույն հանցագործություն ամրագրելու մասին է։ Պատրաստվում եմ ընդդիմադիր երկու խմբակցությունների կին պատգամավորներին նույնպես առաջարկել այս փուլում միանալ աշխատանքներին, ձգտելով, որ օրենքի նախագիծը Հայաստանի խորհրդարանում ընդունվի միաձայն։
Փուլ 2. Ազգային ժողովի կողմից ընդունվելուց եւ ուժի մեջ մտնելուց հետո լայն հանրային իրազեկման արշավ, իրավասու մարմինների աշխատակիցների վերապատրաստում եւ օրենքի արդյունավետ կիրառում։ Այս ընթացքում զուգահեռաբար հեղինակավոր փորձագետներից կազմված խումբը նախապատրաստում է համազգային հետազոտություն Հայաստանում կանանց նկատմամբ ընտանեկան բռնության իրական տարածվածության վերաբերյալ վստահելի եւ հնարավորինս ամբողջական տվյալներ հավաքագրելու նպատակով։ Նախատեսում եմ ինտենսիվ հաճախականությամբ ձեզ իրազեկել այս խնդրի լուծման ուղղությամբ կատարվող քայլերի հաջորդականության եւ դրանց արդյունքների մասին։ Շնորհակալություն։ Այսքան ժամի համար ցտեսություն։